Բայց հաճախ ներդրում ես հանդիպում եմ, որ մեկ-մեկ հերոսա եթերում խորհուրդները միշտ չի, որ կոմպետենտ մարդիկ են եւ իրանք ունեն խորհուրդներ տալ, նույն ինչ վերաբերում է Ամանդորին, գիտեք, տարին մի օր է լինում այդ տոնը, միշտ ամենք հայերս մի քիչ երկարացնում ենք այդ տոնը, մի քանի օր ենք նշում, վատ չի, նոտարը նշում, բոլորը թող նշեն, հենց ես խորհուրդ կտամ, որ չարաշարին առաջի հերթին խմիչքը, անհատապես սինդամատենտը չի կարելի ամեն ինչը մեկ օրում միտել եւ այդ տապակած այդ նյութերը եւ խոզի բուդը եւ այս խմորեղեններ, այդ մրգեր, կոմպոտներ, հյութեր, կարծեմ մեր մարդիկ խելա ասեն, համենայնդպես ես ասեմ, որ երբևից ես չեմ նշում նման դեպք, որ նոր տարվա տոներից հետո ամբողջ հայազգը ընդունի հիվանդանում, չկա այդպես, իպատ ես ուտել եք մարդկան շահարը, մենք նորմալ ուտել իրանց նոր տարի մասին ասեն։